Բարի երեկո, դուք դիտում եք Ամեկլուսի Այփֆե Պլյուս հաղորդումը։ Սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Հրազդան ցեմենտ գործարանի նախկին տնօրեն Նաիրա Մարտիրոսյանը առաջադրվել է կոմունիստական կուսակցության ցուսակով։ Ես չեմ պատկերացնում մի օր, որ ես չգնամ աշխատանքի։ Այսինքն դա այդ մարդկանց աշխատանքն է, եթե մարդիկ չեն գալիս ազգային ժողով, ապա հարց է առաջանում, ինչով են զբաղված։ Ապագա խորհրդանում դաշնակցությունը պատրաստ է համագործակցել բոլոր ուժերի հետ։ Այդ մասին այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասաց Աչափնյակ Դավիթ Աշեն և Արաբկիր վարչական շրջանները ընդգրկող Տիպ 2 ընտրատարածքում վարկանիշային ցուցակով պատգամավորության տեխնացու առաջադրված Արթուր Ղազարյանը։ Ժամանակին Դաշնակցյան հիմնադիրներից Սիմոն Զավարյանն էր ասում, որ հանուն պետականության, հանուն հայրենիքի, հանուն ազգային շահի կարելի է նույնիսկ սատանայի հետ համագործակցել։ Կարծեք թե այդ պատգամը մեր օրերում անկեղծ ասած է, այդ պատգամը մեր օրերում արդի է, արդի է, որովհետև արդեն համագործակցում է, չէ՞։ Ելքդաշինքն այսօր հանրահավաք էր հրավիրել Շարլ Ազնաուր հրապարակում։ Հանրահավաքը կանանց միջազգային օրվա արդիվ չէր։ Այս կոռուպցիոն, այս կեղտոտ համակարգը ընդամենը ձեր մի ձայնով ուրիշ բան չենք ուզում։ Մենք պատրաստ ենք, կանգնելու ենք, ընդամենը մեզ մի ձայնով ձեր զորավի գեղեք մեզ։ Oxfam Հայաստան կազմակերպությունը հրապարակեց Գյուղմթերքի Կին Հերոս 2017 մրցանակաբաշխության արդյունքները։ Կին Հերոս կոչման արժանացան այն ֆերմերները, որոնք նպաստել են իրենց համայնքների կայուն զարգացմանը, խթանել են տեղական արտադրությանը և առողջ սնուցմանը։ Գյուղատնտեսության փոխնախարար Ռոբերտ Մակարյանի խոսքով, գյուղատնտեսությունում կանանց զբաղվածությունը կազմում է շուրջ 60%։ Իրենց ջանքերը նրավերներ են դնում, և գիտեք, որ մեր հանրապետությունը էկոլոգիապես ավելի մաքուր արտադրանք է արտադրում գյուղատնտեսական մթերքների տեսանկյունից, և այդտեղ ոչ միայն մեծ նշանակություն ունի մեր հողը, արևը, ջուրը, այլ նաև հայքինը։ 2017 թվականը հայտարարել ենք ախտորոշման պետական կառավարման համակարգի բարեփոխումների, սանիտարիզացիայի, դեզինֆեկցիայի, ստաբիլացման տարի։ Այս մասին Էջմիածնի մշակույթի տան ընտրողների հետ հանդիպան ժամանակ ասել է Հայաստանի վարչապետ Կարեն Կարապետյանը։ Եթե մենք այդ գործառույթները կատարենք, իսկ մենք անպատճառ այդ գործառույթները կկատարենք, 2018 թվականից ունենալու ենք շատ հստակ, անընդմեջ, ռեգուլյար, կայուն և առողջ աճ, նշել է Կարեն Կարապետյանը։ Արցախյան հիմնախնդիրը ձևով լինելով արտաքին քաղաքական հարց, մնում է նաև կարևոր ներքաղաքական հարց։ Հատկապես ընտրություններից առաջ այսօր լրագրողների հետ հանդիպմանը նման տեսակետ է հայտնել Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանը։ Ըստ նրա, ընտրություններին հայտ ներկայացրած քաղաքական բոլոր ուժերն էլ հանդես են գալիս նույն սկզբունքի շուրջ, բայց որոշակի տարբերություններով։ Պապյանի խոսքով այդ սկզբունքը կոչվում է փոխզիջում։ ՀԱԿ-ը և ՀՀԿ-ն կողմ են 7 շրջանների հանձնմանը, իսկ մյուսները ավելի ընդհանուր են խոսում արցախյան հիմնախնդրի շուրջ։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն ելույթ է ունեցել Համբուրգում Թուրքիայի գլխավոր հյուպատոսության շենքում, որի ժամանակ պահանջել է Գերմանիայի ներկայացուցիչներից դադարեցնել Անկարային դասախոսություններ կարդալ։ Բավական է մեզ մարդու իրավունքների և ժողովրդավարության վերաբերյալ դասախոսություններ կարդակ, ասել է նախարարը։ Չավուշօղլուն ստիպված էր եղել ելույթ ունենալ հյուպատոսության շենքում, քանի որ Համբուրգի իշխանությունները չեղյալ են հայտարարել նրա ելույթը թուրքական համայնքի առաջ։ Օրվա լրահոսը։ Ժառանգություն կուսակցությունից հեռացած Զարուհի Փոստանջանը ստեղծում է նոր քաղաքական պլատֆորմ։ Բոլոր նրանք, ովքեր որ նախաձեռնում են այս գործընթացը, նրանք բոլորը քաղաքական մարդիկ են։ Նրանք կախվածություն չունեն այսօրվա այս գործող հանցավոր իշխանություններից։ Առաջին խնդիրը, որ կլուծի նոր ուժը սփյուռքահայերի իրավունքների վերականգնումն է։ Մեր հայրենակիցները լիարժեք հնարավորություն չունեն մասնակցելու Հայաստանի Հանրապետության քաղաքական կյանքին, որն էլ իր հերթին հանգեցրել է արատավոր երևույթների։ Նոր քաղաքական ուժի գլխավոր թիրախը կլինի հանրապետական կուսակցությունը, քանի որ վստահ են, որ ազգային ժողովի ընտրություններից հետո քաղաքական վերադասավորումներ չեն լինելու։ Եթե ամեն ինչ գնա այնպես, ինչպես նախաձեռնել և ծրագրել է պարոն Սարգսյանը, չեմ կարծում մեծ փոփոխություններ կլինեն խորհրդարանում, պատկերը կարող է լինել նույնը, և էապես մեր կյանքում փոփոխություններ իհարկե պետք չէ ակնկալել։ Ժառանգություն խմբակցության քարտուղար, բայց անկուսակցական Թևան Պողոսյանը նրան բարի երթ է մաղթում, նրա հետ համագործակցությունն էլ չի բացառում։ Ընդհանրապես ասում եմ, կյանքում
ամեն ինչ հնարավոր է, այնուամենայնիվ ես ինձ պատկերացնում եմ այլ դաշտում, ռեժիմ որևէ այլ հետաքրություն չունեմ։ Այս ընտրություններում չառաջադրված Թևան Պողոսյանը որպես ընտրող է հետևում Քարոզարշավին ու կարծում, որ բազմաթիվ բացեր կան։ Ինձ օրինակ շատ է հետաքրեր, թե Արցախյան հիմնախնդրի լուծումը 5 տարի հետո իրենք ինչ են պատկերացնում, որ գետից ունենք հասնելու։ Եթե նայում ես, չկա գործողությունների ծրագիր։ Թևան Պողոսյանը հաղթանակ է ցանկանում ելքդաշինքին և ազատ դեմոկրատներ կուսակցությանը, քանի որ այդ ուժերում առաջադրված են երիտասարդներ, որոնք կարող են փոփոխություններ բերել ու նոր շունչ հաղորդել։ Քաղաքացիները վախենում են իշխող կուսակցությունից։ Առանձին զրույցների ժամանակ ասում են, որ մենք ձեզ կաջակցենք, մենք ձեր կողքին ենք, բայց պետք չի, որ մենք գանք որևիցե միտեղ Երևան։ Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքի առաջնորդը խոստանում է կոտրել վախի մթնոլորտը։ Ես իշխանության գալու դեպքում հայտարարում եմ, մեր ժողովուրդը ազատ է լինելու։ Տավուշի մարզի բնակիչների հետ զրույցները ոգևորել են նախկին արտգործնախարար Վարդան Օսկանյանին, երկօրյա հանդիպումների արդյունքում եզրակացրել է իրենց նկատմամբ կա վստահություն։ Սերան Օհանյանի նկատմամբ իսկապես այդ շրջաններում մեծ հարգանք է ընդդացում, որովհետև տարիների ընթացքում ինքը հաջախակի եղել է այդ վայրերում, ժամանակ շրջաններում օգնել է ժողովրդին։ Իշխանության գալու դեպքում առաջին քայլը կառավարման նոր համակարգի հիմնումն է լինելու, բացառվելու է ծանոթ բարեկամով պետական պաշտոնների բաշխումը։ Երբևիցե չեք գտնի, որ Օհանյան Սերյանի եղբայրը, քույրը, փեսան, այս մյուսը, այն մյուսը, այն մյուսը տարբեր պաշտոնների են նշանակված, կամ ես եմ ներկրում, ես եմ ներկրում։ Ընտրություններում հաղթելու է ՀՀԿ-ն։ Սերժ Սարգսյանի կողմից օրերս հնչեցրած այս միտքը Սերյան Օհանյանը կասկածի տակ է դնում։ Մենք պայքարելու ենք իշխող հանրապետական կուսակցության դեմ։ ՀՀԿ-ն պետք է իր տեղը զիջի մնացած բոլոր ուժերին։ 5 տարվա համար առավելագույնը 25,000 դրամ կաշառք ստանալու փոխարեն քաղաքացին շանս ունի ամեն ինչ փոխելու, վստահեցնում են դաշինքի առաջնորդները խոստանալով, եթե քաղաքացին ձայն տա, իրենց կվերականգնեն արդարությունը։ Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի ընտանիքում մարտի 8-ը սկսվել է խաղաղության երջանկության բարեմաղթանքներով։ Սրան շուրջ ոչ մի երկար չի ասեց, ուղղակի սա մեր ընտանիքում միշտ նշվում է, որտեղ Լևոն Տեր-Պետրոսյանը շատ կանանց և սիրում է ինձ, ես կարող եմ ասել իր տոհմիկին Լուսիային, և դրա համար առաջի շնորհակալություններ Լուսիկի հետ մենք ստացելինք հատիկից և ուսնոց։ Կոնգրեսը ՀՀԿ դաշինքը մարտի 8-ը նշեց կանայք հանուն խաղաղության խորագրի ներքո, որի մասնակցում են դաշինքի պատգամավորության կին թեկնածուները։ Մարտի 8-ը նաև Հայազգային կոնգրեսի փոխնախագահ Արամ Մանուկյանի ծննդյան օրն է։ Դպրոցական հասակից ամաչում է, որ մարտի 8-ին ծնվել։ Գիտեի դա ամոթա։ Հետո մի քիչ հասմնացած գացի, որ դա մի հրաշք առավելություն է։ Մարտի 8-ը որպես կանանց իրավունքների պաշտպանության օր տոների ցանկից հանվեց 1990-ականներին ՀՀՇ իշխանության ժամանակ։ Մենք սխալ քայլ ենք արել։ Ընդունեցիք։ Ես հիմա ընդունում եմ ամբողջությամբ։ Դաշինքի ցուցակը գլխավորող առաջնորդները ծաղիկներ բաժանեցին ներկա կանանց, նշելով 1988 թվականի շարժումը չէր կարող այդքան հզոր լինել, եթե առաջատարը և հիմնական խաղացողները չլինեին կանայք։ ՀՀԿ-ի հակի կանայք միշտ շատ ակտիվ են եղել և պայքարել են, ես կասեի, նույնիսկ անձնազոհաբար պայքարել են հանուն արդարության։ Կոնգրեսը ՀՀԿ դաշինքի կարգախոսն է՝ խաղաղություն, և դա դաշինքի ներկայացուցիչները պատահական չեն համարում, իրենց համամասնական ցուցակի ավելին քան 50%-ը կանայք են, իսկ կինը մայրը միշտ ձգտել է խաղաղության, եղել են խաղաղության խորհրդանիշը։ Հայաստանի կոմունիստների համար այս մարտի 8-ը տարբերվում է նախորդներից։ Նրանք կանանց միջազգային օրը այս տարի նշում են որպես ազգային ժողովի պատգամավորի թեկնածուներ։ Քարոզարշավը նպաստեց, որ մենք այսօր այսպիսի ինքնադրսևորում ցուցաբերենք։ Մեր կողմից, մեր կուսակցության կողմից կինը, մայրը արժևորված է, համարում ենք մենք ամենամեծ արժեքներից մեկը, որտեղ կինն է օջախի ճերմացնողը, կինն է բազմացնողը, ազգը։ Կանանց իրավունքների մասին բարձրաձայնելուց բացի կոմունիստները առիթը բաց չեն թողնում իրենց ընտրելու առավելությունների մասին հայտարարել։ Անվճար ուսուցում է, առողջապահություն է, բնակարանների նվիրում է։ Խորհրդարանում այսօր առողջ գաղափար չկա, այնտեղ միայն բիզնես, կոռուպցիա, արտագաղթ, աղքատություն,
աշխատավարձի եւ տոշակառուների բողոք։ Կոմունիստները անպայման մտնելու են 5% հաղթելու են եւ մտնելու են ազգային ժողով։ Երբ ծաղիկներ բաժանելը ավարտեցին, կոմունիստները որոշեցին երթանել։ Այսօր կոմունիստները դեսանտը իջեցրեցին հուսային պողոտայի վրա։ Դա սկիզբն էր հերթական անգամ ազգային ժողով մտնելու։ Ազգային ժողովի ապրիլի 2-ի ընտրություններին կոմունիստները մասնակցում են 171 հոգանոց ցուցակով։ Ամենափոքր թեկնածուն 28 տարեկան է, ամենամեծը 85։ Ազատ դեմոկրատներն այսօր շրջում էին Շենգավիթում մարտի 8-ի առիթով բուկլետներից բացի ծաղիկներ բաժանելով անցորդներին։ Առանց ծաղիկների չմնացին նաև հայ հեղափոխական դաշնակցության նախընտրական շտաբի անդամները։ Անահիտ Բախշյանը քաղաքացիներին չէր հորդորում անպայմանի ենթ ընտրել, այլ ասում էր՝ ճիշտ ընտրություն կատարեք։ Ինքան էլ սիրուն չի, որ ասում ես՝ ինձ ընտրեք։ Չեմ սիրում։ Ընտրությունը մարդու սուրբ բանն է, պարտականությունն է եւ ինքը դրանից պետք է հաճույք ստանա։ Ոչ թե ես իր գլխին փաթաթվեմ, աչքին փաթաթվեմ, լեզուին փաթաթվեմ։ Այս ընդունելությունը մարդկանց ինձ մի բանում համոզում է, որ մեր ծրագրերը, մեր խոստումը ստվերը կրճատելու, կոռուպցիան արմատախիլ անելու, Հայաստանի կյանքը եւ ուղղությունը փոխելու և նաև մեր քաղաքացիների իրավունքները հարգելու վերաբերյալ ուղղակի մարդիկ հավատում են։ Որքան էլ Ստեփան Սաֆարյանը լավատեսորենը դրամադրված, այնուամենայնիվ քաղաքացիներից շատերն ընտրությունները կապում են կաշառքի հետ։ Դու գիտակից ես, չէ՞։ Գիտակից մասն շատ չճանաչում։ Դու գիտակից ես, Ախպեր ջան, վերջ։ Ուրեմն դու քո շրջապատում թույլ չես տալիս, որ կաշառվես։ Հենց այդքան, եթե ասենք, թե ամեն մի տարածքում, եթե ասենք, թե մի 1000 գիտակից են, չէ՞։ Իմացի ժամ չեն կարող կաշառքով անցնել։ Վերջացա։ Այո, դա ամենաբան է դա։ Դու ասացիր, հիմա որ ժողովուրդը հարուստ լիներ, ոչ մեկ էլ կաշառք չեր վերցնի։ Էդ է ձեզ ասեմ։ Մարդիկ չնրաս են, մեկը ընտրենք, չընտրենք, իրանք ընտրվելու են, լույս չվեկալենք, չեմ չվեկալենք։ Անահիտ Բախշյանն իր աչքով չի տեսել, որ կաշառք են բաժանում, ուստի փորձում է չհավատալ, որ այն վճռորոշ կլինի։ Այս երիտասարդները տարբերվում են մարտի 8-ի առիթով փողոց դուրս եկած քաղաքական ուժերից։ Առանձնացող արտաքինով եւ հակուկապով աղջիկներն ու տղաները ոչ սաղիկներ են բաժանում, ոչ էլ բուկլետներ։ Ընդհակառակը հրաժարվում են ծաղիկ ստանալուց այսօրը։ Երիտասարդները պահանջում են ոչ թե մարտի 8-ին շնորհավորել, այլ ամբողջ տարվա ընթացքում պաշտպանել կանանց իրավունքները։ Կացաները թմբուկների ձայներ են հանում ի նշան բողոքի։ Երթի մասնակիցները բողոքում են ոչ միայն ընտանեկան եւ պետական մակարդակով բռնությունից։ Իմ արմին, իմ իրավունք։ Դուք չեք տա եկեղեցուն խառնվել կանանց գործերին։ Նրանց դուր չեն գալիս նաեւ հուշարձանները, դրանք ռազմատենջ գաղափարներ են ներշնչում։ Իսկ այն արցանները, որոնք նվիրված են կանանց, սոսկ ներկայացնում են մոր եւ տնային տնտեսուհու կերպարները։ Երթուղեցում են ոստիկանները, պահանջելով բանուկ փողոցով չքայլել, սակայն միաժամանակ էլ փորձում են նրանց հետ վիճաբանության չմտնել։ Այգեստանի 3-րդ եւ 4-րդ փողոցների միջև գտնվում է մարտի 8-ի անվան փողոցը։ 1936 թվականին դարձել է մարտի 8-ի փողոցը եւ քաղաքում շատ մարտի կան, որ չգիտեն, որ մեր քաղաքում նման գեղեցիկ անուն փողոց գոյություն ունի։ Նախկինում փողոցը ձգվում էր մինչև գետար, այսօր մարտի 8-ի փողոցից մնացել է մի փոքր հատված։ Իսկ այս շենքը նախկինում Կլարա Ցետկինի անունը գրող կարի ֆաբրիկան էր, անուն, ում հետ կապում են մարտի 8-ը որպես տոն նշելու ավանդույթը։ Ֆեմինիստական եւ կուսակցական գաղափարախոսությունը այսօր ընդհանրապես պատմություն է եւ մարտի 8-ը նշում են որպես կանանց նվիրված գառնանային գեղեցիկ տոն։ Չնայած դեռ խորհրդային տարիներին հայ տղամարդիկ կատակում էին տոնի գաղափարական ուղղվածության դեմ եւ սիրում կրկնել. «Մեզ պետք է մայր եւ կին եւ ոչ թե Կլարա Ցետկին»։ Մեր կարաս ցանկանում թույրան միշտ չորաշ կլնեն, աշխարհին խաղաղություն լինի, իրանց առողջություն, հաջողություն լինի։ Եվրոպայի մի շարք երկրներում, Գերմանիայում, Դանիայում, Շվեյցարիայում եւ Ավստրիայում, որտեղ իդեպ 1911-ին առաջին անգամ նշվեց կանանց միջազգային օրը, այժմ պաշտոնական տոն չի համարվում։ Սակայն Իտալիայում օրինակ թեկուզ եւ ոչ պաշտոնական, բայց սիրված տոն է, եւ իտալուհիները հավաքվում են միմյան կանանցով եւ գնում նշելու։ Այսօր խորհրդանական ընտրաշավի 4-րդ օրն է։ Կուսակցություններն ու դաշինքները պայքարում են ընտրողների ձայների համար, բայց այսօր նաև մարտի 8-ն է, կանանց տոնն է կամ կանանց իրավունքների համար պայքարի օր։ Ընտրաշավն ու մարտի 8-ը համընկել են եւ այդ հանգամանքը բազմաթիվ անկեղծ եւ կեղծավոր դատողությունների եւ քարոշչության տեղիք է տալիս։ Օրվա գլխավոր թեման։ Ու
Հայաստանի կանանց 50-ից 60%-ը բարձրագույն կրթություն ունի, բայց նրանց պոտենցիալը բավականաչափ չի օգտագործվում։ Հայկական վերածնունդ կուսակցության համամասնական ցուցակի 3-րդ համարի ներքո հանդես եկող Հեղինե Բիշարյանն ընդգծում է առաջիկա անդրապայքարում կանայք լուրջ առաքելություն ունեն իրականացնելու։ Մենք պետք է պայքարենք այդպիսի ապաշնոր տղամարդկանց ձեռքից վերցնել այդ պաշտոնները, որպեսզի մեր երկիրը այս վիճակին չհասնի։ Պետք է խլել նրանց ձեռքից այն գումարները, թալանած փողերը, որոնք խլել են ժողովրդից ու պետության գանձարանից։ Այս առաքելությունն իրագործելու համար հայկական վերածնունդը տարածքային ցուցակներում էլ է կինթեկնատուներ առաջադրել։ Հավատացեք, այս մեկ ամիսը մեր ընտանիքները կարող են առանց, այսպես ասած, ճաշի յոլա գնալ։ Մենք այնքան ուժեղ ենք, որ դա ենք հասցնում։ Մարիանա Ֆրունջյանի ընտանիքում էլ տարաձայնություններ չեն եղել, երբ 4 երեխաների մայրը որոշել է առաջադրվել թիվ 2 ընտրատարածքում։ Այս պայքարի մեջ, այո, ամբողջ իմ ընտանիքը իմ կողքին է կանգնած, եւ մենք շատ, այսպես ասած, արթուն ենք նայում այս գործընթացին, որովհետեւ ուզում ենք, որ մեր 4 երեխաները ապրեն և իրենց հմտությունները արդեն հետագայում օգտագործեն և կիրառեն մեր երկրում։ Մարիաննան ասում է, պարտության դեպքում 17 տարվա հոգեբանի պրակտիկան կոգնի հաղթահարել անհաջողությունը։ Գոհար Սահակյանն առաջադրվել է թիվ 1 ընտրատարածքում, ասում է, թիրախավորել է իր ընտրազանգվածին։ Իրեն ձայն չեն տալու մարդիկ, ովքեր պատրաստ են վաճառել ձայները։ 30,000-ը մաքսիմում թիվն է, որ ասում են, որ արդեն սկսել են բաժանել, եւ բաժանում ենք այդ օրերի վրա, գալիս է օրական 16-ուք, ինչ որ մի գումար։ Եթե փորձեք փողոցում մուրացկանին տալ 20 դրամ կամ 10 դրամ, հասկանում եք ինչ կանոն է, կվերադարձնի ձեզ։ Կինթեխնատուները վստահ են տղամարդկանց, ինչպես հաճախ լինում է խանգարելու այդ ակարինությունը։ Իրենք հաջողություն են ունենալու, քանի որ ավելի համբերատար են ու հանդուրժող։ Հետքը հրապարակել է որոշ վիճակագրական տվյալներ պատգամավոր առաջադրվածների մասին։ Ըստ այդմ, կուսակցություններում առաջադրած կանանց թիվը տատանվում է 26-ից մինչև 38%։ Ամենից շատ կանայք են առաջադրել ազատ դեմոկրատները, ամենից քիչ կոմունիստները։ Իդեպ, վերջիններս ունեն ամենաբարձր միջին տարիքի թեկնածուներ, իսկ ամենաերիտասարդ դաշինքը ելքն է։ Հայաստանում ոչ մի կուսակցություն և ոչ մի դաշինք, այդ թվում ամենաազատական և ամենաառաջադեմ կուսակցություններն ու դաշինքները առաջ չեն քաշում որպես թեկնածու հավասար չափով կանանց և տղամարդկանց։ Կարծում եմ, որ պատճառներից մեկն այն է, որ իրենք կանայք առանձնապես չեն ցանկանում մասնակցել քաղաքական պրոցեսներին, քանի որ դա մեր ընտրողների մեծ մասի կողմից դիտում է որպես անցանկալի երևույթ և տուրք մեր ազգային ավանդույթներին չհամապատասխանող ինչ-որ նորամուծություններին։ Իհարկե, թե խորհրդային և թե անկախ Հայաստանում կանայք և տղամարդիկ հավասար իրավունքներ ունեին և ունեն թղթի վրա։ Իրականում դա, ինչպես գիտեք, այդպես չէ։ Բայց այդ խնդիրը մեր քաղաքական օրակարգում չէ, և նախընտրական քարոշության ժամանակ, որքան գիտեմ, ոչ մի կուսակցություն չի բարձրաձայնում, որ իր ծրագրային դրույթներում կա նման կետ, և իշխանության գալու դեպքում նրանք կփորձեն շտկել իրավիճակը։ Ամեկ Պլյուսի զրուցակիցն է կոնգրես ՀԺԿ դաշինքով առաջադրված Զոյա Թադևոսյանը։ Տիկին Թադևոսյան, կանանց իրավունքների թեման կարծես թե այնքան էլ բարձր չի հնչում այս ընտրաշավի ժամանակ։ Արդյոք կա այդ անհրաժեշտությունը կանանց իրավունքները շեշտադրելու։ Ես գտում եմ, որ ոչ, որովհետև կանանց դերակատարությունը հայ իրականության մեջ միշտ էլ եղել է ընդգծված դրական, և բավականին տղամարդկանց հետ հավասար իրավունքների դրսևորմամբ, և չեմ կարծում, որ որևէ քաղաքական ուժ խնդիր ունի դա ներկայացնելու որպես առանձին թեմա, ինչպես ասենք, որ խաղաղության թեման է, ինչպես թուրքի հետ համագործակցության թեման, որտեղ հայ կանայք մեր իրականության մեջ հսկայական դերակատարություն ունեն, և այդ դերակատարությունը ամեն մակարդակում, ընտանիքում, մանկապարտեզում, դպրոցում, համալսարանում, աշխատանքի վայրում ընդգծված երևում է, և չարժե իրականում այդ գենդերային հավասարության խնդիրը, որը եկել է Եվրոպայից, որը կարծես թե մեր տիպի ասիական երկրների վզին փաթաթել են որպես հիմնախնդիր և փորձում են լուծումներ գտնել, դա արհեստական է։ Հայկական ընտանիքներում կինը միշտ էլ եղել է սիրված էակ։ Յուրաքանչյուր տղամարդ, երբ որ ունի զավակներ, երկսեր, ձեր մոտ էլ երևի այդպես է, չգիտեմ, ձեր
աղջկան դուք հաստատ պաշտում եք։ Այդ պաշտամունքի առարկա լինելու այդ ընդգծված մոտեցումը հետագայում մեզ հետ գնում է ուրիշ ընտանիք, երբ որ ամուսնանում ենք, եւ մենք միշտ մեր ետևում զգում ենք մեր ծնողների, մեր հոր այդ աջակցությունը եւ երբեք չունենք խնդիր մեր իրավունքների պաշտպանության։ Բայց տեսեք, հետքը հրապարակել է վիճակագրական տվյալներ, ըստ որոնց առաջադրված 9 քաղաքական ուժերի, ուրեմն կանանց թիվը 26-ից 38% է, այսինքն երբեք 50 կամ 55% չէ։ Ինչով է դա բացատրվում։ Դա պարզապես բացատրվում է քաղաքական գործունեությամբ զբաղվող կանանց թվի պակասով։ Դա չի վկայում այն մասին, թե կանայք այս կամ այն ոլորտում շատ են կամ քիչ, եւ եթե քիչ են, ուրեմն նրանց իրավունքները ոտնահարված են։ Ամենևին ոչ։ Քաղաքական գործընթացներին մասնակցությունը մի քիչ ավելի բարդ խնդիր է։ Դա սովորական աշխատանքային խնդիր չէ, եթե ես գնում եմ աշխատելու տղամարդկանց միջավայրում, այնտեղ ոչ մեկը չի աշխում, քանի տղամարդ է եւ քանի կին։ Ես ըստ իմ պրոֆեսիոնալ ունակությունների իրացնում եմ իմ հնարավորությունները, բայց քաղաքական դաշտում շատ բարդ է, երբ որ ասենք տղամարդը տեսնում է, որ իր կինը գնում է տղամարդկանց հետ քաղաքական պայքարի, կարող է հայկական մոտեցմամբ մի քիչ խանդ դրսևորել, մի քիչ այնպիսի մոտեցում, որ դա քո ինչ գործն է քաղաքականությունը, ի վերջին հաշվով մեր մտածողության մեջ, մեր իրականության մեջ տղամարդու պրոֆեսիա է համարվում։ Իսկ այն, որ 25-ից 38% է, դա պահանջն է կենտրոնական ընտրական հանձնաժողովի եւ որից գրորեն ամրագրել։ Կարող էին նաեւ շատ։ Եթե կարող էին նաեւ 70%։ Կարող են, չկա։ Այդ ձեզ թվում է, թե այդքան հեշտ է, այ հարցրեք բոլոր կուսակցություններին, իրականում պայքարող, ասենք, քաղաքական մտածողություն ունեցող քաղաքացին քիչ չէ։ Մեծաթիվ են, երբ որ հանրահավաքներ են լինում, երբ որ պայքար է լինում, տեսնում ենք ինչքան մեծաթիվ կանայք կան պայքարող այդ մասայի կամ զանգվածի շրջանակներում, բայց իրականում քաղաքական գործիչը արդեն մի քիչ ավելի բարձր մակարդակի կամ պայքարողը, այստեղ արդեն պետք է որոշակիորեն կարծացած քաղաքական մտածողություն, մտեցումներ, սկզբունքներ, դրանք արտացոլելու, արտահայտելու, հասարակության հետ շփվելու, հասարակության լայն շրջանակների հետ հաղորդակցություն ստեղծելու, քո խոսքը տեղ հասցնելու, մարդկանց մեջ հավատ ներշնչելու քո խոսքի հանդեպ, դա արվեստ է, դա քաղաքագիտություն է, դա քաղաքական բարձր մակարդակի մտածողություն է, որը ամեն մեկը հեշտությամբ չի յուրացնում կամ երբեմն յուրացնում են, բայց կոմպլեքսավորվում են, հա, եւ այդ պատճառով ավելի հետ են մնում, միչեւ հասունանում եւ այդ կարծրատիպերը հաղթարելուց հետո նոր գալիս են առաջին պլան։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ կոնգրես ՀՀԿ դաշինքով առաջադրված Զոյա Թադևոսյանը։ Իսկ այժմ մեր ընտրական օրացույց շարքը 2012 թվականի նախընտրական քարոզարշավի շրջանակներում մայրաքաղաքի Մալաթիա Սեբաստիա համայնքում ընտրողների հանդիպման ժամանակ Սերժ Սարգսյանը կոչ արեց քվյարկել գործարար Սամվել Ալեքսանյանի օգտին։ Մենք առաջադրել ենք եւ սատարում ենք նրան եւ համարում ենք, որ նա կարող է ազգային ժողովում արժանապատվորեն ներկայացնել Մալաթիա Սեբաստիա համայնքը, ասել է Սերժ Սարգսյանը։ Ընտրական օրացույց։ ՀԱ1995-ի քարոզարշավին կենտրոնական ընտրական հանձնաժողովը սահմանում է թեկնածուների եւ կուսակցությունների քարոշական նպատակներով կատարվող ծախսերը։ Դրանք չեն կարող գերազանցել Հայաստանի նվազագույն աշխատավարձի 500 դրամը։ 1995 թվականի հունիսի 1-ից Հայաստանում նվազագույն աշխատավարձը 540 դրամ է, այսինքն քարոշական նպատակներով առավելագույն ծախսվելի գումարը 270 000 դրամ էր։ 1999-ի քարոզարշավին մեծամասնական ընտրակարգով առաջադրվում է նաև ներքին գործերի նախկին նախարար քրեական գործով մեղադրյալի կարգավիճակ ունեցող Վանո Սիրադեղյանը։ Նրա քարոշական տեսահոլովակներն ամենատարբերվողն են դրվագներ իր գրական տեքստերից։ Մեծ արագությունների երկիր չէ Հայաստանը։ Արագությունը փոքրացնում է երկիրը։ Հանդարտ ընթացքի դեպքում Հայաստանը մեծ հայրենիք է։ Հայաստանը ինքը հանդարտ ընթացք է թելադրում։ Հայաստանը իր խորությամբ է երկիր։ Հայաստանը մանրամասն սիրելու հայրենիք է։
1999-ի այս օրերի ներքին գործերի եւ ազգային անվտանգության նախարար Սերժ Սարգսյանը դատարանում նստած է պատասխանողի աթոռին։ Նրան դատարան էր բերել Նիկոլ Փաշինյանի խմբագրած օրագրի մասին այն միտքը, որ այնտեղ տպագրվող բոլոր լուրերը հերուրանքներ են։ Ակնդեմ հայցով Սերժ Սարգսյանը պահանջում է 3 ամսով կասեցնել օրագրի տպագրությունը։ 2003-ի քարոզ արշավի այսօրը ոստիկանությունը քրեական գործի հարուցում նախորդային ընդդիմադիր թերթի լրագրող Մհեր Ղալեչյանի նկատմամբ կատարված հարձակման փաստով։ Բռնության ենթարկողն անձամբ է ներկայանում քննիչական բաժանմունք։ Այս միջադեպում շոշափվում էր նաև ազգային անվտանգության ծառայության ղեկավար Կարլոս Պետրոսյանի անունը։ 2007-ի այս օրերի քարոզարշավում ամենաաչքի ընկնողներից է Նիկոլ Փաշինյանի ղեկավարած իմպիչմենտ դաշինքը։ Այս օրը դաշինքը վանաձորում է հիմնական կարգախոսն է իմպիչմենտ սափրագլուխներին եւ հաստավիզ հարուստներին։ Այսօր կարծիք կա, թե մենք ամեն ինչը սկսում ենք զրոյից, ոչ, մենք էս ամեն ինչը սկսում ենք -200-ից, որովհետեւ այս ընթացքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիները 2007-ի ընտրություններին մասնակցելու հայտ է ներկայացնում Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը։ Նա ներկայանում է կուսակցությամբ դաշինք հավակնոտ անունով։ Բաբայանն ասում է. «Ես եկել եմ նորմալ մրցակցային մթնոլորտում բանավիճելու»։ Հայաստանի քաղաքական դաշտում ավելի շատ հայրենիքները, ավելի շատ վարկաբեկում են իրար, ավելի շատ փորձում են վարկաբեկելով մեկը մյուսին խնդիրներ լուծել։ 2012-ի քարոզարշավին, ինչպես նախորդ տարիների բոլոր քարոզարշավներին, տապալվում են խորհրդարանի բոլոր նիստերը, նիստերից մեկը տևում է ընդամենը 1 րոպե, ներկայացել էր 3 պատգամավոր։ Խնդրում եմ տեղադրել քարտերը եւ նախապատրաստվել գրանցման։ Գրանցում։ Գրանցվել են 2 պատգամավոր, դարիճում ներկա 3 պատգամավոր, քվորում չկա։ 2012-ին օրինաց երկիր կուսակցության նախագահ Արթուր Բաղդասարյանը քարոզարշավներից մեկի ժամանակ դիմում է ոչ քաղաքական հնարքի։ Սուրբ Եղիցի անուն քո եւ Եղիցի արքայություն քո եւ Եղիցի կամ քո։ Հայաստանի քաղաքագետների միությունում ստեղծվում է ընդդիմության միասնական շտաբը, որին անդամակցում են ՀԱԿ-ը, Բարգավաճ Հայաստանը, Ժառանգությունը եւ Դաշնակցությունը։ Սա ընտրություններում նման առաջին դեպքն է, սակայն հենց սկզբից ժառանգության ներկայացուցիչ Ռուբեն Հակոբյանը պահանջում է, որ շտաբի ընդունելիք փաստաթղթի տակ լինի քաղաքական ուժերի լիդերների ստորագրությունը։ Եթե մենք ունենանք նախնական համաձայնություն, որ այդ փաստաթղթի տակ ստորագրվեն, կլինի առաջին դեպքերի ստորագրությունը, մենք ձեռնպա երևի կմնանք։ Հանրապետական պատգամավոր Սեյրան Սարոյանը խոստանում է, որ իր կուսակցությունը եւ մասնավորապես ինքը եւ Առաքել Մովսեսյանը ամեն ինչ անելու են ժողովրդի համար։ Ընդ որում նա օգտագործում է մի բառ՝ «պերենար», որի իմաստը ոչ բոլորն են հասկանում։ Դիտեք նաեւ մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Մենք կհանդիպենք ուրբաթ օրը։Եթե գլրասնի, դզի, փչի, անձել ցենտան, շումասինը ցենտան, դա նույն հանրապետականին։ Նրանց որ կռիվ չկա։ Պելենար չկա մեր մեջ, պելենար։ Դվայս մարծա, ադինակա վասլիցա։ Стрес! Привет. Ну, так вы что же? Правда, всё за меня? Делать будете?